պատմեմ, որ երկու շաբաթից ավել է ի վերջո չեք կարողանում ընտրել տեխնատոնի սկզբից, պետք է լիներ ԿՊԱ-ական ներսից պետք է լիներ, հետո ոնց որ փոխվեցին չափանիշները, չափորոշիչները։ Գիտեք, տեխնատոնները շատ են եւ տեխնատոնների մի մասը, որոնց մեջ ես կարծում եմ շատ արժանավոր տեխնատոներ կային, որոնք կարող էին շատ լավ ղեկավարել արտադրության նախարարությունը, տարբեր պատճառներով, այդ թվում նաև այսօրվա իրենց ունեցած աշխատանքով եւ պատասխանատվության պայմանավորված ցավոք սրտի հրաժարվեցին դառնալ։ Սա էլ ձեր հարցի պատասխանը, թե կա այդպիսի խնդիր սղության, թե ոչ։ Եվ փիլիսոփայական է հարցը, եւ կա եւ չկա, միշտ կա կադրային սղության խնդիր, բայց նաեւ կան բազմաթիվ գործընկերներ, որոնք շատ լավ թիմից կարող են լինել նախարար, բայց իրենց այսօրվա աշխատանքը համարեցին կամ վերսես պատասխանատվությունը համարեցին, որ ավելի լավ է տանել մինչեւ 26-ի, եւ բայց մենք ունենանք ընդ որում, էլի եմ կրկնում, այսպես ասած, քաղաքական թիմից միգուցե ոչ ուսակցության անդամ, բայց թիմը մի քիչ ավելի լայն է ճանաչում, որքանով եք հավանական համարում։ Ես անուններ չեմ քննարկի։ Պարոն Պապան, այն քննարկված անունները, որոնք որ շրջանառվեցին եւ ոնց որ մերժվեցին, վարչությունը չընտրեց, այդ մարդկանց, այսինքն կարելի է բացառել, այլևս նույն անունները չեն կրկնվի, ի՞նչ ենք հասկանում։ Արմեն Խաչատրյան, Արփի Դավոյան, մյուսները, Հանազելի Բալասյան, իրանք արդեն հանվեցին, այսպես ասած, ցուցակից։ Դե այդ ձեր նշած անձանցից մի մասը իրենք ինքնաբացարկեն հայտարարել։ Հիմա նոր տեխնատոների փնտրտուքի մեջ է ԿՊ-ն, կա արդեն հորիզոնում նշмарվող մարդիկ։ Կան, շուտով կլինի նշանակումը։ Ինչը չի գրավում գործադիր գալուն, որ գործադիրն որ չեն ուզում գալ գործադիր։ Այդ օծում կախված վիճակը, որ կարող է ցանկացած բայի քաղաքական վայրի վերումներ լինեն եւ ազատվեն պաշտոնից, թե ինչը, թե ծանր է աշխատանքը։ Չեմ կարող մեկնաբանել, կառավարությունը աշխատանքը բնականաբար դժվար է։ Ես լինելով նախագահ ժողովի նախկին պատգամավոր եւ այժմ գործադիրի անդամ, բնականաբար նորմալ է, ամբողջ աշխարհի աշխարհում էլ այդպես է, գործադիրի աշխատանքը իր ծանրաբեռնվածությամբ եւ պատասխանատվությամբ ավելի դժվար է, բայց միևնույն ժամանակ գործադիրի աշխատանքը շատ ավելի հետաքրքիր է։ Պարոն Պապ, վերջո հայտի դարձավ Գրիգոր Մինասյանը, ինչու էին նշվում, ի՞նչն էր պատճառը։ Ստորագրահավաք նախաձեռնեցին, հետո չէ, ինչ որ ինքը դիմում գրեց։ Ես կարծում եմ, Պարտության միստի ժամանակ քննարկել է, ո՞վ է Գրիգոր Մինասյանը, ինչ էր արել, ինչու էր քանդել։ Ալգերի գործընկերներ, պարոն Մինասյանը ինքն է հրաժարական ներկայացրել։ Հաստատի դրա։ Ինքը բզբզացիկ, վերջը ասաց, ես էլ եմ միանում, ախպեր, գնում եմ։ Տալ, ինչպես ասում, կասեր ռուսը, ռուսը հաստատեցիք նրա, որ մարդը գնա։ Այլ հարցեր։ Լավ, այլ հարցը, Պապը։ Արդեն ոլորտից Անիֆի հետ կապած այս հարցը երեք հարց պատասխանի ժամանակ էլ հնչեց, չհասկացան վերջը։ Անիֆ, ինչու լուծարվեց, որն էր խնդիրը, կան այստեղ չարաշահումներ, թե չկա, ես գիտեմ, որ քրեական գործը հարուցված էր, քննվում է։